Շնորհակալություն, իհարկե ինձ համար շատ դժվար է հիմա Արցախի հարցուն եմ տալու չտալը, բայց հարգում եմ սահմանված ձևաչափը, ամեն դեպքում եթե ունենաք, հետո կհնչեցնեմ, պան Քոչարյան, ներքաղաքական առումով կխնդրեի անդրադառնայիք քաղաքական այլախոհների հետ կապված այս շարքին, այս շարանին, այսպես ասած, ձերբակալություններ, կալանավորումներ, Սյունիքի համայնքապետերն են կալանավորված, Աշոտ Մինասյան, վերջերս էլ դեկտեմբերի 22-ին կալանավորվեց ազգային անվտանգության կուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանը, շատ կարճ տեղեկացնեմ, որ բերման է ենթարկվել ուժի կիրառմամբ առանց ծանոցում ներկայացնելու, և կալանքի համար հիմք է ասուլիսում հնչեցրած հայտարարությունը Վլադիմիր Կարապետյանի հետ կապված այն առնչությամբ, որ թուրքական և ադրբեջանական հավաքագրված է այդ թուրքական և ադրբեջանական ծառայությունների կողմից մի ինֆորմացիա, որը մեկ տարի շարունակ պտտվել է, շրջանառվել է տարբեր լրատվամիջոցներով։ Կխնդրեմ նախ գնահատականը պարոն Սագուլյանի կալանավորման հետ կապված, և առհասարակ ես երևույթը մինչև ուշ, մինչև երբ։ Իսկ հետո եթե հնարավորություն կունենաք Արցախի հետ կապված, շատ կարճ։ Նայեք, ես ներածական խոսքում ժողովրդավարության հետ նանջի մասին ասացի, դա ուղղակի հետ նանջ չի, դա հրաժարվել է այն սկզբունքին, այս իշխանությունը հրաժարվեց այն սկզբունքից, որի շնորհիվ նաև, որի դրոշների տակ եկել է իշխանության, և այդ առումով իսկապես հետաքրքիր էր Հայկ Մարությանի ելույթը, երբ որ մենք ենք դա ասում ընկալումը մեկն է, երբ իրենց թիմի կարկառում ներկայացիչն է դա ասում, սա արժեքը մեկ ուրիշ է, բայց նոր բան չասեց, հիմա ինչ կատարվում է կալանավորումների հետ, սա ոչ մի հայտարարություն է, առաջինը քրեականացում այդ խոսքի ազատության հետ կապված, սա այն ձերբերումն էր, որը իսկապես կարելի է ձերբերում համարել ժողովրդավարության գործընթացում, և կալանավորումների այն քանակը, որ այսօր են, երբևէ է որևէ իշխանությունների մոտ ոչ չի եղել։ Ես ասեմ հետևյալը, իմ նախագահության ժամանակ, օրինակ տեղական ինքնակառավարման մարմիններին երբեք ուժային կառույցները երբեք չեն մասնակցել, երբեք այսպիսի ներգրավվածություն չի եղել, չի եղել, որ ասենց նստեն մարզպետ, անվտանգության և ոստիկանապետ տեղերում ասենց մարզային բանով, և ասենց դու ես պիտի անես, դու ես չանես, չի եղել այդպիսի բան ընդհանրապես։ Այն ժամանակ նույնիսկ ասենց մի բան ասեմ, ես այն ժամանակ եւ վարչապետին, վարչապետ Անդրանիկ Մարգարյանը, որը կուսակցական էր և իհարկե կար նաև ցանկություն, շատ բնական ցանկություն կուսակցության կողմից ասենց մասնակցելու ամեն տեղ, ես զսպում էի միջտեղ և ասում էի, նայեք, սա տեղական ինքնակառավար մարմինների ընտրություններ, ով էլ ընտրվի, ցանկանալու է իշխանության հետ, կառավարության հետ լավ հարաբերություններ ունենալ, վերջը ինքը զբաղվելու է տեղական հարցերով, ով էլ ընտրվի, մենք պիտի այն գլխից համարենք, որ ով էլ ընտրվի, մեր բարեկամն է լինելու այդ մարդը, որովհետև ինքը չի կարող հաջողվել ասենց հակամարտության շուր ոչով, այս է մոտեցում։ Հակառակը ասում է, թողեք, ազատ թողնենք, ընտրվի այն մարդը, որը ամենից մեծ հարգանքն է վայելում տեղերում, մեկ այդ մարդը մեր բարեկամն է լինելու, մա ինչ պարտք, կուսակցական է, կուսակցական չի, իմ համար ես որ կուսակցական չէի, այդ մոտիվացիան չունեի։ Ամենից վատը գիտեք ինչն է, իշխանությունը հանցանք են կատարում այս ամենով, բայց այդ հանցանքը կատարելիս հանցակից են դարձնում բազմաթիվ պաշտոնյանների, հանցակից են դարձնում, ոչ մի իշխանություն հավերժ չի լինում, մի պահ է գալու, բոլորը պատասխան են տալու այս ամեն ինչի համար, հանցակիցները այսպես ասենք, հիմա հրահանգ տվողը ենթադրում են, որ ասենց իր մոտ լավ է ստացվում, թռնելու է ասենց այստեղից, բայց մյուսները մնալու են։ Եվ ամենից վատը, գիտեք, կա ես մի աֆորիզմ, ասում է, ոչինչ այդքան չի մտերմացնում մարդկանց, ինչքան համատեղ կատարած մեղքը, հանցանքը։ Հիմա մենք առնչվում ենք այս փաստի հետ, և նաև օգտագործելով այս մամուլի ասուլիսը, կասեմ, ժողովուրդ ջան, մի գնացեք նման բաների, ձեր համար հասկանում եմ, ինչ-որ հրահանգներ են տալիս, բայց մի գիծ քաշեք,
ասեք, այս գծից այն կողմ ես որպես պաշտոնյա չեմ գնալու։ Չեմ գնալու, որովհետև սրա համար գալու է պահը, շատ ծանր պատասխան ենք տալու, եւ ընդհանրապես սենց վերջը այս ամեն ինչին շատ վատ է լինելու որոշ մարդկանց համար։ Ասում են, ժոսկը, պասատկը արինելու, այդպես է լինելու։